Γράφει αγορά 25 και προσθέτει μαζί. Στο τσόλο για καμπόλο 10 ζωτουτσουμένε του Ιτσεντάλη, βόρειο. Δε προσθέτουν βόρειε κορούψεων δευσεβρουνέ, διτβούμε. Δε προσθέτει τζανογακά χωρούχνερη μιτζοτσό, καθμαρκετό, δράμα ολακτέ. Δράμα ολακτέ, αργέλη κορτσεντένε, ηγιακάνε, μεγκέν κοιτάρκουν βόρειε κορούψεων δευσεβρουνέ. Դրամավարտներն ու շոգ մեծամասնությունը ուղղված է դպրոցի աջակցելու խնդիրներ լուծելու պրոցեսին։ Կոռուպցիան են դիտարկում այն դրամավարտները, որոնք միտված են տնօրենի, դասղեկի, ուսուցչի, անձնական, շահադիտական նպատակներով նյութական կամ դրամական միջոցներ ստանալու պրոցեսը։ Ես ավարտեմ։ Դրամահավաքի դեպքերի 90%-ից ավելը վերաբերում է դպրոցում այս կամ այն տնտեսական գույքային խնդիրը լուծելու։ Ինչը նույնպես օրենսդրությամ մի կողմից թույլատրված է, մյուս կողմից իրականացման ընթացքում բախվում ենք շատ լուրջ խնդիրների։ Որոնք են այդ խնդիրները։ Դրամահավաքները նախկինում կազմակերպվում էին և ֆորմալ, և իրական տնօրենների դրդմամբ և դասեկների դրդմամբ։ Հիմա կարգի ներմուծման դեպքում դրամահավաքները կազմակերպվում են շատ հաճախ ու գնալով ավելի այդպես է լինում ծնողական կոմիտեների որոշմամբ, բայց էլի տնօրենների և դասեկների դրդմամբ։ Ծնողական կոմիտեների որոշումները չեն կարող պարտադիր լինել բոլոր ծնողների համար։ Եվ թիմը խնդրեմ այսօր դրամահավաքի հետ կապված նաև, որ ծնողական կոմիտեները չեն ներկայացնում դպրոցների բոլոր ծնողների կարծիքները և մյուս կողմից հանդիսանում են ոչ անկախ մարմիններ տնօրինությունից։ Այսինքն առաջին հարցը ուզում եմ բարձրացնել՝ կոռուպցիայի դեմ պայքարում կամ դրամահավաքի դեմ պայքարում քաղաքացիական գիտակցության վարունակարգի բարձրացումն է մեր ծնողների մոտ և առավել անկախ գործունեության ողջունում տնօրինությունը։ Երկրորդ խնդիրը, որ առկա է այստեղ, վերաբերում է ուսուցիչների աշխատանքի տեղավորման հարցին։ Մրցութային կարգը ուսուցիչների աշխատանքի ընդունման գործում է արդեն 1.5 տարի և այդ գործունեության ընթացքում կարգը բախվել է նաև հին մտածելակերպով մարդկանց դիմադրությանը։ Որոշ դեպքերում մրցույթները անցնում են ֆորմալ առումովանքերի, իսկ իրականացման փուլում ուղղորդված և շահագրգիռ ընդդրություն է կատարվում։ Սա նույնպես ցավով պետք է նշեմ, որ արդյոք այն։ Մյուս կողմից ուզում եմ խոսել նաև այն հանգամանքի մասին, որ թեպետ նախարարությունը հանրային ընկալման մեջ դիտվում է որպես կրթության ոլորտի միակ պատասխանատու։ Հաստացի, դուք շատ լավ գիտեք, որ իրավիճակը չի համապատասխանում հանրային ընկալումներին։ Կրթության նախարարությունը այսօրվա օրենսդրությամբ պատասխանատու է համահանրապետական մակարդակով կրթական քաղաքականության մշակման համար։ Հանրակրթական դպրոցների շուրջ 94%-ը գերատեսչական ենթակայության մեխանիզմներով կապված են ոչ թե կրթության նախարարության հետ, այլ պարսպետարանների հետ։ Եվ շատ հաճախ ստացվում է այնպես, որ ապակենտրոնացված կառավարման տվյալ մոդելը խանգարում է համակարգում լայնածավալ միատեսակ և արդյունավետ փոփոխություններ կատարելու, որովհետև յուրաքանչյուր կարգ հաստատում օրենքում է կառավարությունը կամ նախարարությունը շատ հաճախ տեղերում չի գործում կամ գործում է աղավաղված կերպով։ Կարծում եմ, որ մոտակա տարիներին կրթության ոլորտի բարեփոխումների մեջ շատ կտրուկ պետք է դրվի կենտրոնացված կառավարման համակարգի ներդրումը կրթության համակարգում, որով նախարարությունը կճանաչվի միակ պատասխանատու և լիազոր մարմինը և ստիպված չի լինի տարբեր խնդիրների քննարկման ժամանակ բախվել որոշակի դիմադրությունների և օրենքների կարգավորիչների բացակայության պարագայում նաև անարդյունավետությանը իր աշխատանքին։ Ես չեմ ասում, որ մեր ենթակայության բոլոր դպրոցներում
իրավիճակը փայլում է։ Բայց մեր ենթակայության դրոշներում իրավիճակը օրենքի պահպանման տեսակետից շատ ավելի վարվոք է, որովհետև նախարարության ուղիղ ենթակայության տակ գտնվելով մենք պարբերական ստուգումների և մոնիտորինգի իրավունք ունենք, քան հաճախ այլ տեղերով։ Ես ուզում եմ, որպեսզի դուք իմ խոսքերը չհասկանաք որպես ուղիղ քննադատություն բոլոր մարզերի կողմից։ Կան մարզեր, որոնք վերջին տարիների ընթացքում հաջողել է կրթության կառավարման ոլորտում սինխրոնիզացված քաղաքականություն վարել նախարարությանը։ Կան մարզեր, որտեղ մենք դեռևս, որոնցից դեռևս մենք ունենք մեծ թվով ահազանգներ։ Եվ քաշգծի վրա, և էլեկտրոնային փոստով, և դիմումներով, և նաև սոցիոլոգիական հետազոտություններով։ Մենք ունենում ենք հաճախ խնդիրներ Արմավիր, Արագածոտ, Կոտայք մարզերից, որտեղ դեռևս խնդիրները լուծված չեն։